Սամվել, ի՞նչ խնդրի առաջ եք դուք կանգնել։ Ոտից մինչև գլուխ ունեմ լուրջ հիվանդություններ, անդդ խնդրել եմ, հախ ապել եմ, օգնություն ցույց տալ, հախ ապել եմ, ամսի 3-ին էլ զգացի, որ խաբում է ձեր առնում, ոնց որ… Ո՞վ է խաբում ձեր առնում։ Հիմնարկի գլխավոր բժիշկը։ Անուն ազգանունը կասեք։ Գժոյան։ Ահա։ Ազգանունը Գժոյան, անունը չեմ մանում։ Շատ բարի, ի՞նչ է խաբում ասում, դուք ի՞նչ գանգատներ ունեք, որ ինքը խաբում է։ Ունեմ վիրահատություններ երկու հատ, ունեմ լյարդի պրոբլեմ, մեզապարկի պրոբլեմ, գլխի խնդիր։ Եվ դուք ի՞նչ եք պահանջում իրենից, որ ինքը ձեզ խաբում է։ Օգնություն, հետազոտում, բուժում, մի անգամ ատարել հետազոտման լյարդի։ Այո։ Բերել եմ մի քանի տեսակ տեսակի ձևերա, բանալ նշանակի։ Ես սաղ պահել եմ մոտս, թղթերն էլ իրա բուժում, տված ձևերն էլ, հետի ոչ լյարդի չեն է բուժում, ոչ էլ դեն է բուժում։ Այո։ Հիմա սկսել է գլխացավեր, ունեմ գլխի վիրահատություն, ֆուտբանից եմ ծարել, մազերը սա ցափում, գլխացավեր։ Եվ ի՞նչ է պատճառաբանում։ Ասում է իր տեղակալ, ասում է տանենք մի հատ կապ անենք, ասում է կապ չէ։ Այդ մարդը ունի կարիք էլի, ոտից գլուխ մի հատ կապ արելի, հասկանանք ինչ է կատարվում։ Ասում է կապ չէ, դուպլեքս, ասում են դուպլեքսը հենա, դուպլեքսի թղթերը մոտս դրած է, երկու ոտքերս ապերացիա պետք արվի, դե արա։ Ունեմ թուրք վիրահատման կարիք, ասենք գեմարոյ է, պետք վիրահատեն չեն անում։ Դուք ինչ քայլերի եք դիմել այս մեզ հայտնեցիք, որ կոնկրետ տեսնելով, որ որևէ քայլ չեն անում ձեր առողջական վիճակը կարգավորելու համար, դուք ինչ քայլի եք գնացել։ Ամսի 3-ին ցուցամատը, ձեռքի ցուցամատը կդրել եմ։ Երկրորդ ֆալանգից կդրել եմ։ Եվ որևէ քայլ էլի չարեցին, հա, այսինքն դուք փորձել եք ինքնավնասման գնալ։ Ոչ մի բան, անգամ կդրելուց հետո ոչ մի բան։